դե ինչ է, վարդի, խանութ է, տես, գնա մեղին արու, գնա, հա, Վարդուշ ջան, մե բան եմ, այս խանութից որ եկար, ղուրբանը դեղեմ, դու մե հատեմ ծնգեցել է, ես վրաս գիշնիմ, ինչ կա, չկա կհանեմ վերև, հանգած նեղություն չքաշես, եղա, Վարդուշ ջան, ոյ։ Կներեք, ժողովուրդ ջան, չնայած Մերոպ եմ, ես ու իմ Վարդուշս, ինչ, բչիշնին չօգտեմ, էդ մարդը կետա խանութ, չաչևի կուկա չիշնի ոգտեմ, էլիշ տղամարդը, տղամարդը իրա սիրելի տիկնոջ համար չիշնի չորրորդ հարկից առաջի հարկ, եղածա չեղածած առնի ելնի վերև։ Գնաց։ Ժողովուրդ, կհիշեք, չէ, ես ձեզի այն անգամ ասեցի, որ էս անդեր ինտերնետը, էս համացանցը շատ է ողողված։ Ես էլ մտածեցի, սի ամեն մարդ իրա գործը կդնի, բիզնես կդնի հեռախոսով, ինտերնետի միջոցով։ Գործեր կկպցնեն, էլի այսպես կպցնեն, ինչ որ դուգա եղնի, ես էլ որոշել էի, սի համացանցի միջոցով մե հատեմ սիրուն ջահել, չնաշխարհիկ աղջիկ եմ, գտնիմ մեծահարուստ, օր ոսկե ձկնիկի պես իմ սաղ ցանկություններս կատարե, ինչ որ ուզենամ, ինքը իրյա։ Հա, ուրեմն այսօր քացի քաշի բռնի տարաբերին, այ մարդ, այսօր եկանք հասանք, այսօր եկանք հասանք։ Անունը դրին 21-րդ դար, ցախավելը առան ինչքան ազնիվ մաքուր բան կար, սաղավլին թափին։ Էն օրը ինչ տեսնիմ։ Էն օրը ինչ տեսնիմ։ Այ մարդը սոնք խելք չեն թողել, ժողովուրդ ջան, ներող կերնիկ ձեր ղուրբանն եղնիմ։ Չթողին դաժե մե հատը, տնանքն ձեր հետը, բարևեմ, ողջունեմ ձեզ, Աստծու բարին ձեզ, ժողովուրդ ջան, սաղիդ է, սաղիդ, հատկապես հայերին, երկիր մոլորակի որ մասն էլ որ հենց մի գտնվի։ Տո ժողովուրդ ջան, ուրեմն, էս Facebook-ը, էս TikTok-ը, MikTok-ը, ինչ զատու զիբիլ է, տո էդ Одноклассники է, տո այնտեղ էլ ինչ կա, տո, вообще մե ղոշուն եմ, բաներ կան էլ, իմ խելքս այդքան չի հասնի, այդ բաներից, բայց էս ինչ են է, տո պարենք, երգենք, տո հա, երգեկը լավ կինենք, պարեկը լավ կինենք, երգն ու պարը վատ բան չէ, մարդկանց ուրախացնելը դիկ վատ բան չէ, մարդկանց ժպիտ պարգևելը դիկ վատ բան չէ, պարգևեք, բայց իմացեք ինչ եք կպարգևեք, ձեր ցավը տնի։ Տո չհաշվես, էն օր նոր չլսեցի մի ամի տեղը։ Չեղած մազերս գլխիս վրա այսպես բիզ-բիզ կայնան։ Տղամարդ իմացել էի, որ բերանը բանա, թիֆուր թաֆարը կամը մե երկու բաժան կմպցերա ձեռնի։ Տո մե հատեմ կենիկ։ Նստել էր էս անդեր էկրանի դեմը, բացել էր։ Երեխու ինչ-որ կաշոկ էր։ Վայ, դաժե ես ամչեցա, անջատեցի ու փախա։ Էս ուր ենք հասել, էս ուր։ Մտածեմ կը ժողովուրդ ջան, ախր մտածեմ կը, շատ կմտածեմ է։ Էս ուր հասանք, էս անդեր ինտերնետի երեսից, ա։ Ամեն բան քանդվավ։ Վայ, վայ, տատ ջան, լուս իշնի շիրիմիդ, ընձ որ կսեր չէի հավատա, կսեր բալա ջան, կու գա ժամանակը, շունը շապիկ կհագնի, կատունը վարդիկ կհագնի, ցավը տնի։ Էգն ու որձը, այսինքն տղամարդն ու կնիկ մարդը իրարու չեն ջոգնևի։ Էն օր քաղաք ինչ տեսա, դե Վարդուշիս հետ Երևան էինք գնացել, մայրաքաղաք էինք գնացել, ասինք, էտանք մի քիչ եմ երեխեքի համար տեսնենք ինչ կերենք, էլի։ Գնացինք, ինչ տեսա։ Մայրաքաղաք, մի պատկերացրեք, հրապարակ։ Կաշես երեսին, չես չոքի, էդիկ տղամարդ է, թե կնիկ մարդ է։ Ախ, մամա ջան, Աստծու ստեղծածը լրիվ սկանդինավիրեցին։ Յուբկա էր հագել։ Մատու կես դեմը, երկու մատ էլ հետևը, որ կզեր գչեր սաղ սերվիզը Երևանի շուտակի։ Իմ թոռս մի տեղը տեսել էր։ Սա պապ, պապ, հələ նայ, էն տոտան ինչ փռչոտ է, ձեռները սաղ մազի։ Մտածեցի, լավ, էդ իշու ձագերը, էդ տղեկը, մի կարգին տունը, այսպես քուր չունին, որ քրերը, գոնե քրերը, իդոնց դոշերեն բռնեն, պատան խեղդեն, ասեն, տո իշու ձագ, յուբկա կհագնիս հագի, գոնե մե չորսը մատ, երկար հագի, փողոց գելնիս, ամոթ է, յա։ Առաջ ես կհիշեմ, էй, սովետի վախտով, երանի է վախտ, մարդուր, կերտար աղջիկ ուզելու չէ, որ նշանեինգը։ Քսին, էխ, երանի աղջիկը աղջիկ եղնի, բերենք, հաջորդ օրը կարմիր խնձորը սես, պաչոտնի ղրկենք հարևաններին, խնամոց, էլի խնամոցը ղրկենք, թող խնամիկը հարևաններին, ով կա, չկա, սաղ թաղով, մայլով կանչեն, մեր լավը մուր խնան, էլի որ իրանց աղջիկը աղջիկ եղե, ու հալալ եղնի էդ որ կերած կատը։ Մե, որովհետև աղջիկը մաքուր եղնելը, ըդիկ մենակ իրա պատիվը չէր, ըդիկ հոր պատիվն էր, դու մենակ հոր պատիվը չէր, է, ըդիկ ամբողջ թաղի պատիվն էր։ Կպատկերացնի՞ք, որ հանկարծ աղջիկն աղջիկ չեղներ, ինչ խոսք խորատակ կգներ ամբողջ թաղը, ամբողջ մայլեն։ Էդ մայլեն ավտոմատ կմտներ սև ցուցակի մեջ։ Բա ու էդ մայլից էլ աղջիկ ուզող չէր եղնի։ Բա։ Հիմի խեղճ ու կրակ ծնողները կմտածեն, այ մա, ճարին, թեկած, թող մեր հարսը ազատ չեղնի։ Մենակ թե աղջիկ եղնի, աղջիկ, հետո չպարզվի, որ տարած հարսը տղա է։ Ու էլ մմնեք, լեզուս էլ չի դառնասեմ, թե իդիկ որոնցից էլի, բա։ Այ, քեզի բախ, այ դաղակություն։ Երանի չեն են ժամանակները։ Ա, մեկ էլ սիսեմ իմանաք էլի, քանի Վարդուշ էլ չի եկել խանութից, ժողովուրդ ջան։ Ըսի, էն երեխուն որ Եվրատեսիլ ղրկին, էլի, մեր հային։ Ըսի, դե մեր հային, էլի, մեր երեխեն, էլի, մի հատ եմ նայեմ, թե գնա, չարչրվավ, դո մեկ կուբամետրն փող ծախսեցին, էդ երկի, մերկի, էդ շորու, չորու չապլուկի համար, էլի, ծախսին, տեսնի ինչ եղավ, ինչ եղավ։ Էդ մեր երեխեն երգելուց հետո, ախ, լուսս քորներ, ես իդոն չտեսնեի։ Մարտակաբիկ էին, ինչ էին, չհասկացա։ Ոչ կնիկ մարդ էին, ոչ տղամարդ էին։ Տո չեկան, չնա՞։ Տո էդ իդոնց են ով չունի, որ հանել եք համաշխարհային արենա ու եղած չեղածները սաղին ցույց կտաք։ Իբր ինչ, ու ըդիկ Եվրատեսիլ է, հա՞։ Դե արեք ու տեսեք։ Բա, հեչ, լսեք, էդե մարդ, էդ կեղտոտությունը, էդ մունդայրությունը տեսնելու համար փող կծախսե, կերտա կհասնի Եվրոպաները, հա, բա, այ իդոնց, պիտի հավաքեն, լցեն մի հատ եմ կազարանոց, երկաթից վանդակի մեջը, տոմս էլ չծախեն, մարդկանց զաստավիտով տանին գազանանոց ու ցուրց տան, ասեն, այ էս ինչ թվականի, էս ինչ վախտը, այ էսպես աննորմալներ են եղել ու կոչվել են մարդ, բայց իդոնք մարդ չեն, հաստատ մարդ չեն, մարդ եթե ուղեղ ունի, այդպիսի բան կենե, վայ, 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 վայ։ Չնայած ես հետ չեմ զարմանա, հա, ես ու իմ Աստված հետ չեմ զարմանա։ Գիտեք ինչի՞, որտեւ իրանք մեղավոր չեն։ Իրանց այ այդ տեսակ զերտ ու զիբիլներին այ այսպես կլաս դնողներն են մեղավոր։ Դու ինչ TikTok, ինչ միկտոկ, ինչ այդպես այլանդակություն, այդպես այլանդակություններին որ կլաս դնես, ինքն է կմտածի, որ իրանք չտեսնված բաներ եցին։ Այո, չտնեք, ժողովուրդ։ Իրանք ինչ խոր մեյդան եկան, չէ, ինչ խոր եկան, ի հայտ եկան։ Մտան էս անդերի մեջը, այդպես էլ էս անդերի մեջից սես պնգալով կելնեն ու կերտան, որ իմացան իրանց ծապ տվող չկա։ Այդպես է կյանքի դրվածքը, մարդուն եթե չես բարևե, մեկ, երկուս, երեք, չորս, ինքը կհասկնա, որ ինքը բանի պետք չէ։ Նամուս ունեցավ, թողնի կերտ, այ դոր համար կսեմ, որ իմացեք, ինչի համար կլաս դնեք, ինչի համար ծապ տաք, մեկ էլ ում կլաս դնեք, ում ծապ տաք, էն որ կսեն ում համար էր տաք, ուտեք, խմեք, քեֆ ինեք, այ դոր համար որոշել եմ, որ ես քեֆչի Վախոս, մե հատը սիրուն, անձի պես սիմպատիչնի, ասպես մե լավ աղջիկ եմ, կանչեմ, տեսնեմ կուկա թե չի գա, հետո էլի կանչեմ գա, ասեմ, էս անուշ տեղեկին, մի օր եմ կանչե, երթանք Արպաչայի չարարը։ Մե հատը նստինք, մե լավ եմ տնական ուտենք, վրից է քանիմ շիշ կմպցնենք, կմպցնելուց հետո մե լավ տնական թանը խմենք, ետ դառնանք տուն գանք։ Կամ է չէ, թող մեզի ֆայտոնով բերեն։ Մի ֆայտոնի է շատ կսիրում, վայ։ Հəbə այդ ֆայտոնի ձիերի զնգնդոցը, ծնգլը, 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 ծնգլը։ Կամացից աչքերն է կփակեսեն կան անուշ կեղնի, մինչև տուն ծնգլը, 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 կուկաս կհասնես, կողքիդ նստած է, մատեմ սես կփոթեքս է, վաղու հասանք տուն։ Կամ է չէ, Վարտուշուցենից վեր կթռնես ու կսե, վայ։ Ներող կեղնիկ։ Հա, հա, Վարտուշ, եկել ես, վայ, վայ, ես քո ղուրբան դեր, էմի պենգալով, գիշտիմ, դու դեղ մե քիչ եմ շունչաղ, եղածած է տիկետնի շունչաղ, ես դիա հասա։ Ժողովուրդ ջան, ընձի ներող կեղնիկ, էնքան հաճելի է ձեր հետ շփվելը, այնպես որ ես երթամ, էս ինտերնետ, մինտերնետից, TikTok մի քիչ եմ հեռու մնացել, կզնի ձեզի խորհուրդ, լավ բաներ նայեք, լավ բաներ, այ օրինակ, քեֆշի, Ֆաղոյի անեկդոտները նայեք, ձեզի ղուրբան, նայեք ու խնդացեք, ուրխացեք, թե չէ ինչքան թավակյալի բակա կնայեք ու մտածեք, այ մարդ, էս ուր եկանք, ուրդից եկանք, ուր կերտանք, էս ինչի հասանք, այ դոր համար կսեմ, մտեք իմ յութուբյան ալիք, գրանցվեք ու ինչքան նոր բան կա, նայեք, հներն էլ իմ յութուբյան երկրորդ ալիքում է, այնպես որ ես երթամ, կյանքիս կեսն եկել է, կյանքիս կեսն եկել է։